Sarmo stasie ku. Halleluja, halleluja. Perki shtesh, որովհետև սրբերը պակասեցին, որովհետև հավատացյալները քչացան մարդկանց որդիների մեջից, ամեն մարդ զուրբան է խոսում իր ընկերոջ հետ, նենգավոր շրթունքներով և կեղծ սրտով են խոսում, Տերը կկտրի ամեն նենգավոր շրթունքներ և մեծ բաներ խոսող լեզուն, որ ասում են, թե մեր լեզուներով զորավոր ենք, մեր շրթունքները մեզ հետ են, ով է Տեր մեզ համար, Խեղճերի նեղության և աղքատների հառաչելու համար, հենց հիմա վեր կկենամ, ասում է Տերը, փրկության մեջ կդնեմ նրան, որ փափագում է ինձ, իրոջ խոսքերը մաքուր խոսքերը, ինչպես արծաթ, որ բովի մեջ երկրի վրա սրբված և յոթն անգամ պարզված է, դու Տեր, կպահես նրանց և կապրեսնես նրանց այս ազգից մինչև հավիտյան, Համբարիշները ամեն կողմով ման են գալիս, և որ անպիտանները բարձրանում են մարդկանց որդիների մեջ։ Հալելույա, ամեն, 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 ամ